Բարի լույս, իշխան հոպար, ո՞նց ես։ Ասում եմ, բարի լույս, ո՞նց ես։ Իշխան հոպար, քեզ լավ չես զգում։ Իշխան հոպար, կարող ա՞ շտապոկնություն զանգեմ, կարող ա՞ լավ չես զգում։ Հոպար, ի՞նչ ա եղել։ Ի՞նչ ա եղել, իկա։ Երեխեք, չգիտեմ, հենց նոր սենյակից դուրս եկա, ոսենց տարօրինակ ձայներ ա անում։ Կարող ա՞ լավ չի։ Վերջ, ուզում էի պրշտայ պրշտը սեգավ, հին էլ պախավ։ Հայ, պարկը չատ տեր աստված, ինչ ասես մտքներովը սանցավ։ Եպսար! Այդ միր! Տարիքի հետ անպայման, մենք մտրում ենք օթևան, ու հաճախ տներ արձում։ Բարեկամ ու հարևան, մեզ օգնում են այդ հարցում։ Լուսավոր ու արևքող, բարձր որ չմտնի գող, լինի գազ ու լինի լույս։ Ում դեպի մասից նայող, տարվա տրանստ ենք լիքը փող, որ ունենանք ֆուլ հաուս։ Թղթախաղի պես զգվում է օրը մինչև լույս, հաճախ ուրախ մեկ-մեկ անհույս։ Թե չեք ուզում այս պայքարից մնալ դու խաղից դուրս, թե զարգանոր է ֆուլ հաուս։ Ապրել եմ ուզում ֆուլ հաուսում, սուս, սուս, ֆուլ հաուս։ Ով է ում լսում ֆուլ հաուսում, սուս, սուս, ֆուլ հաուս։ Իմ կյանքն եմ բազում ֆուլ հաուսում, սուս, սուս, ֆուլ հաուս։ Հատրան այս ես մրութներ հետ կախել, ոնց որ ոտ է տա գոտրվել։ Եղացը մի դատարկ վազայա։ Վելո, դատարկը քո գլուխն է։ Ես վազանի միջալով ստատիկիցս թողած միակ հիշատակն է ինձ, որը հոպարդ միատ պրշտոցով պշրեց։ Լսում ես դու ինձ ընդհանրապես։ Հա, լսում եմ։ Այդ տատիկը վազայի հիշատակն է։ Վելո ջան, դու ոնց որ ինձ ընդհանրապես չես լսում։ Աթե մտ հանգստացի, ես քեզ խոսք եմ տալիս, որ այսօր անպայման այդ վազան կտանեմ, փշուր առ փշուր հավաքել կտամ հետ։ Վելո, հարցը այն է, որ հոպարդ մի օր էլ մեր հարաբերություններն է տենց փշուր փշուրը անելու, ու ի տարբերություն այս վազայի մենք չենք կարա այդ վերականգնել։ Դրա համար ես ամեն ինչ կանեմ, որ հոպարդ հիաստափի քաղաքից գնա ձեր գյուղ։ Դու ինձ էլի չես լսում։ Կամաց, վախ, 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 լիկա, կամաց, այյ, գորբան դերնի իմ։ Վերջ, իշխան հոպար, մեջքը տզեցինք։ Այյ, չես պատկերացնում, թե ինձ ինչ կանես տզեմ, այլ մի ադեմ կալուխը տպակեմ։ Իշխան հոպար, իրականում ոչ մի բարդբան չկար, ուղակի մեջքիդ մկանները իրար վրա էին ընկել, ես էլ մի քիչ մերսեցի ու ուղղվեց, բայց աշխատի սրանից հետո փրշտալուց կտրուկ շարժումներ չանես, որ նույնը չկրկնվի, լավ։ Այլ մեկը բարդբան է սմ, այդ ուժեղ փրշտալը մեր մոտ ցեղական, որը պապս ըմբես փրշտաց, որ ուղեղը դուրս է գալ, երկու շաբաթ էշես դուրս է գալ, հետո նոր տարան սնախ չմոտ ճտացես գցես տեղը։ Հոպար ջան, ուզում եմ քեզ մի բան զգուշացնեմ։ Այս ձեր գյուղը չի, ստեղ փրշտալու համար 10,000 դրամ տուգանում են, ուզում եմ ասեմ մի քիչ զգուշ լինես։ Ես էլ հավատացի, լավ եք սիրոր, փողոցով քայլում ես փրշտաչապեր են դրած, փրշտում ես նգարում է աղտը գրգմետ տում։ Վելո ճիշտ ես եմ, հարսիկ է թե գրդաբիլը բերեմ լեզում կդրեմ։ Հա, հա, հոպար ճիշտ ասում, բանը, ստեղ որ բարձր փրշտում ես, հարևանները բողոք են ներկայացնում քաղաքապետարան։ Ի, մի անգամ մեր հարևանները, հիշում ես, հարևաններից մեկ այնքան փրշտաց, մինչև ընկավ տոկոսների տակ, տունը ծախեց գնաց գյուղ։ Հա? Հա։ Հա։ Լավ, դե մենք գնանք, հոպար ջան, դու էլ մի քիչ զգուշ եղի։ Այ քեզի բան, որ եմի փրշտս եկավ, ես ի՞նչ պետք է անեմ։
բայց իգերի կուկա։ Ես դա մի ադեմ դեմի վուտբոլի տաշտի նորմալ պրշտամ կամ։ Ումից ումից կեզնիս չեի սպասի, բայց չեի սպասի, որ կգս կկայնես դեմս ու ինստես բանք ասես։ Ախր մեկ 100 տարվա անգերներ ենք, ար գագու ճան արա։ Հակոբ։ Հակոբ ճան, ես հետքն լավություն անեմ կեզ, բերեմ ստե մեր խոհանոցում, շեև խով հարար աշխատես, դու ես որ կայնում ես ես դեմս ճակատիս ասում ես իմ 6 ամսվա աշխատավարձը ուրա դու, հա։ Ռուբեն, 6 ամիսա ձվի աշխատում եմ, փողենեսու Պարզա, պարզա, պաստորեն դու էլ ես էլի փողի համար աշխատում։ Եսից սերունդը մեծանում, ոչ ընկերություն են ճանաչում, ոչ հայրենիք։ Ռուբեն, հեսա հայրենիքս կկործնեմ, ընկերներիս կկանչեմ ստետ, վզիտ բաբշկեն մեջքիտ կնկալեմ, փողերես դու։ Հակոբ ջան, ցավը տանեմ, ես չեմ ասում չեմ տա քո փողերը, հեսա հիպոտեկս հենց պրծակ կոպեկ-կոպեկ սախ կհավակեմ կտամ կպրսնեմ քեզանի։ Ես հիմա գործից դուս եմ գալիս, բայց դու ես ամեն ինչը չես մարսելու։ Արա ես քո սարկած կատվից մսից լանգետները, որ մարսել եմ, էսի 100% կմարսեմ։ Ջուկի, ես ով ես մարդը։ Մեր խոհարարն էր, Զարա։ Ոնց, մեր խոհարարը երկար սև մազերով, չէր։ Զարա, առաջինը էտ իրա մազերը չէր, էտ իրա գլխաշորն էր։ Երկրորդն էլ ինքը մեր աշխատողը չի, ինքը դուրս եկավ աշխատանքից, իրան մի ձև պետք է փոխարինենք, մինչև նոր խոհարար գտնենք, էլի։ Լսի, դու ինչ ես կարում սարկես։ Ամեն ինչ կարողանում եմ։ Օրինակ։ Օրինակ։ Ծվածեղ։ Պամինտոլով ծվածեղ, կանաչիով ծվածեղ, երշիկով ծվածեղ։ Մի բան էլ եք, հապասուրմայով ծվածեղ, հացով ծվածեղ։ Լսի, դու համասարանի ծվաբանականն ես ավարտել։ Բացի ծվից ուրիշ ինչ ես կարում սարքես, օրինակ տոլմա կարա սարքես։ Գիժես։ Ոպտես էլ ծվով տոլմա։ Լավ, այսօր ծվածեղով յոլա կտանենք, միջև տենանք ինչ են կանում։ Գնա խոհանոց, գնա այս, հա, գնա այս պատվել ինչ ասում։ Գնա։ Հավարդին ստես ասում, ինչ կանում ավորիքը։ Բարնուստիկին տամարա, ոնց եք։ Շատ վատ Արսեն։ Տղաջան, ամբողջ գիշեր չթողեցիր քնենք։ Խրացել է։ Ոչ, մռմռացրել ես։ Գիշեր ժամը 3-ին հարբած եկար տուն, պարկեցիր ու սկսեցիր ամբողջ ձայնով լացել։ Ինչա քեզ այդ կատարվում, տղաջան։ Տղա, երեք մետ դրագող գլխի սարկեց, կեղծ նյութ հրապարակեց, ու տենց սկսվեց էլ պապան Իսպանիայից զանգեց, ինչ ասես չասեց, ինձ էլ երկրպագուների մեկնաբանություններում մի խոսքով շան լապը լցրեցին գլխիս, ստրեսի մեջ եմ տիկին Տամարա։ Արսեն ջան, տղա ջան, մինչև դու քո անձնական կյանքը չդասավորես, այդ լրագրող կոչվածները քեզ հանգիստ չեն տալու, հասկացի։ Տիկին Տամարա, ես էլ վաղուց արդեն անձնական կյանք չունեմ, իմ կյանքը հասարակական է, իսկ երեկոնից հետո դարձավ հասարակական զուգարան։ Ինչերու համար էլ ինձ կներեք, էլ նման բան չի կրկնվի։ Արսեն, դու պիտի լիկայի ձեռքիցդ բաց չթողնես, քո երջանկության բանալին լիկայի ձեռքում է, հասկացի, դու պիտի քայլեր ձեռնարկես։ Գիտեմ, ուղղակի համարձակություն չեմ գտնում իմ մեջ, որ առաջարկություն անեմ լիկային։ Դու համարձակություն չես գտնում, Արսեն ջան, ես կհամարձակվեմ, չկասկացես։ Ես հիշու սպեկին աշեն, ուզեն դրախտի ալվան ծաղիկը ձերիցս կաղեն տանին, հարսից վայս է կլնմ, լիգան մուշեղիկին ասե ու վերջը, մուշեղին պետք է կոմբայնի պես խոտտալ, որ մեր հասանիրիկ բերք է սոմ չավակ են տան։ Հանգիս տեղի Տաթև ջան, անենց կխաղամ հաստատ կհավատա, ես որ չի որ 4 տարի միասին դերասանական վարպետություն ենք սովորել։ Հա, գիտեմ, մոս, ուղղակի դրական կերպարները մոտը շատ լավ են ստացվում, հուսով եմ քաղաքապետարանի աշխատողն էլ կստացվի։ Տաթև ջան, իսկ այդ փողային հարցերը ոնց ենք։ Հա, 15,000 ոնց պայմանավորվել ենք, ես վերցրու, 10-ն էլ որպես տուգանք հոպարից կվերցնես։ Լավ, շատ լավ։ Դե կզանգես։
Խնդրեմ, համեցեք սել ձեր պատվերը։ Մի ոպե, մենք հավ ենք պատրել, իսկ եք ձուբերել։ Քուրիկ ճան, դեսի, նույն հավն ու ակի նախնական վիճակում, էլի։ Ուրեմն մալալետկա հավա, էլի։ Մալալետկեն որնա մսուր հավա։ Ա մսուր էլ չէ, ոնց որ բարուր առած հավ, էլի։ Չհասկացա։ Էս մեզ հավի տեղ ես դրել, ուզում ես ձվաձեղով խափես։ Քուրիկ ճան, ցավը տանեմ, ով որ խափում ա ամոթ իրան, վայ։ Չհասկացա, այդ ինձ ես ասում։ Ապա լավ էլի, ես ու Լիկան չենք կարա միասին լինենք։ Հնչու։ Որովհետև ես Լիկային չեմ սիրում։ Ձա այդ տղա ինձ սեր, ես մորդ հետ սիրելով չեմ պսակվել, զորելով եմ պսակվել։ Տնաշի, մեր հետ մեզ դիշեր, որ առաջին իրեք տարին բոդու կելուխ էին կնպել։ Հետո սորվա, հենց սորվա դու ծնվեց։ Սերը սուտ է, հետո կսիրես։ Բա բարի ես թեման փակենք, հա։ Ճայտղա, ես թեման խոմալը մեն չէ, որ փակենք, դյուզալը մալիքին չղ փակենք։ Սածս ինչ է, հենց ես որ այդ աղջիկան առաջարկություն կենես։ Ապա դե արդեն գլուխ ես։ Ինչ եմ ենեմ, ինչ եմ ենեմ, տեսա, ինչ եմ ենեմ, հարկը մեմ, կատոկը մեմ, ծարծնը մեմ, տեսա, ինչ եմ ենեմ, գլուխ ես ցաված։ Ցավը դե խմի։ Դամ խոսա։ Երիտաս այսօր խոսա։ Ես ինչ լավանակ ընկալես ինձ պատրաստել։ Ուշեղ, դա քեզ համար չի, մի հատ վրան կարդա։ Ֆոր հեր։ Ֆոր հեր։ Պապայի համար ես ուսանակ ընկալանու։ Լսի, դու լրիվ գժվել ես։ Ֆոր հեր նշանակում է կանանց համար, Լիկայի համար եմ գնել ես օծանելիքը։ Որ խնդրեմ, ես նամակն ու օծանելիքը կփոխանցես Լիկային։ Ոստ է Լիկայի համար։ Այսինքն դու Լիկան ոնց դու դավաճանում ես։ Լսի, մի հատ հանգստացի, հիստերիա։ Այս օծանելիքը ու նամակը Արսենի կողմից եմ ուղարկում։ Ես ուզում եմ, որ նրանք շուտ հաշտվեն, քանի դեռ Արսենը խմիչքի հետ չի հաշտվել։ Կփոխանցես նրան, դիր։ Ճիշտ է, շատ լավ բան ես մտածել։ Հենց ես էլ կփոխանցեմ ես։ Ճիշտ կլինի դից։ Ինչքան շուտ Լիկան ու Արսենը իրար հետ բարիշեն, այնքան շուտ պապան ինձ հանգիստ կթողի։ Լիկա պապան ստեղ, հա։ Նոր ձայնը լսեցի, բայց ինքը ոնց որ չկա։ Հա, ես վերցրու։ Ես ինչո՞։ Նվերա։ Ինչ նվեր։ Մեջը նամակ կա, լրիվ գրած է, ինչ որ պետք է։ Կկարդաս կհասկանաս, ես գնացի, քանի պապան չեք։ Լիկա։ Իշխան հոպար, ես ինչ ա եղել։ Հենց նոր էլի պրշտոցն վրա հասավ, պրշտացի, մնացի, ըստեղ։ Չենես խմերնի, Լիկա, չենես մեղքի տաղ կմնիս, չենես, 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 ապրիս, ախայ, այշանդի, ես ուսավատ տանիմ, բե ես ինչ նվեր է, ես չգիտեմ նվերը, դու մեջքս բացիր, գնա նվերդ բաց, բալկին բախտն էլ բացվի։ Լագոդին նա է, ընձի համչունում է պանսել, բայց դե հարսիջին լավ էլ չող նվերներ է մատիցին։ Սիրալի Լիկա, գրում եմ քեզ այն ժամանակ, երբ ընդհանրապես չունեմ հակառակ սեռի ուշադրության պակաս։ Այո, ես հիմա հայտնի երգիչ եմ ու վայելում եմ շատ աղջիկ երկրպագուների համակրանքն ու սերը։
Սակայն ես շատ լավ հասկանում եմ, որ ինձ իմ երկրպահ գույները սիրում են մի պարզ պատճառով. Ես հայտնի երգիչ եմ։ Իսկ դու ինձ սիրել ես դեռ այն ժամանակ, երբ ես ոչինչ եմ եղել։ Հենց դա է պատճառը, որ գրում եմ քեզ ու ուզում եմ, որ իմ ապագան կառուցվի իրական սիրո հիմքերի վրա։ Ես քեզ սիրում եմ, եթե համաձայն ես, որ կրկին վերականգնենք մեր հարաբերությունները, ապա ուղիղ ժամը 8-ին սպասիր ինձ մեր պուրպուլակի մոտ։ Արսեն։ Ես կգամ, Արսեն։ Կներեք, ձեր մատուցողը լսողության հետ խնդիրներ ունի, թե խոհարարը տեսողության հետ։ Մենք խորոված ենք պատվիրել, ես ինչ եք վերել։ Տաթեմ ջան, ցավը տանեմ, ես մարդիկ խորոված պատվիրեցին, բայց կոնկրետ չասացին էլի ինչի խորոված են ուզում։ Ես էլ մտածեցի մարդ ես էլի, կարող է ձվի խորոված ա սիրտներն ուզի, դրա համար ես ենք էլի ոնց որ ասած պես։ Ես հազար անգամ ներողություն եմ խնդրում, թուրի մատություն ա եղել, հիմա կշտկենք, վերջում։ Ռուբեն, կարող եմ ձեռքով խաշ սարքեմ ուտես։ Ինչի՞, Տաթև ջան։ Որովհետև խաշը շատ օգտակար է կոտրվածքների համար։ Դու անուղ ես, ինչ ես մարդկանց խորոված ձուտ արել։ Տաթև ջան, ի՞նչ անեմ, առավոտը խոհարարն եկավ, առանց միած ես բացատրության աշխատանքից դուրս եկավ։ Ասաց ես գնում եմ։ Ես ես տիպը զառային տարախոհանոց շեֆ խոհարար նշանակեցի, ասի յոլա տանի միջև տենանք ինչ ենք անում էլի։ Էլ մենակ ձվածեղա կարում սարք։ Ռուբեն, իսկ ուղեղդ աշխատացնել չէիր կարող։ Զանգեր Սասի ֆուդկոր, թող բերեին ուտելիքը, մինչև խոհարար գտնեինք։ Արա ոնց չէի ֆայմել։ Այդ զարայս լրիվ խոնավություն ա քաշել մոտս, Տաթև ջան, ուղեղս չի աշխատում։ Մոսկ աստալավիստա լրիվ։ Մենակ աստանավիլսը։ Աստալավիստա, այդ եմ ասում։ Աստալավիստա։ Լավ էլի տիկին Տամարա, ինչի եք տես բան արել։ Լավ եմ արել։ Արել եմ, որ հասկանաս, որ լիկան քեզ սիրում ա։ Բա ինչ անեմ, թողնեմ դառնաս խատու, բա։ Թե ուզում ես աղբար քրի կողքերին շնացող կատուների հարսանիքները երկես, նորմալ հարսանիք երկելու փոխարեն։ Վերջ սուր Արսեն, հանդարտվիր, 5 րոպե ժամուտն ա լինում, լիկան քեզ ցայտաղբյուրի մոտ սպասելու ա։ Այ կտեսնես, որ կգա։ Բարձ ես յաստը մեզ մտնի։ Բարձ ես, իշկան ձեզ։ Աբրիս, Գյորջան շատ լավ նորություրով եմ եկի։ Տամարա ջան, ինչպես որ քեզիս մեր որ մուշերիս ուզում եմ լավ աղջիկ ճարեմ։ Հայ, հարկե հիշում եմ, դա մորանալ կլինի։ Ճարել եմ։ Սմե, հերումանի գանք, մոդիկ կդանք։ Հայ, լուրջ, իսկով ա ձեր հարսիկը։ Շատ լավ աղջիկ է։ Ճիշտ է, կդորեմ տարիկով է, բայց ոչինչ, սերը տարիք չի արցնում։ Կարևորը մուշեղը սայլուկի պես սիրում է։ Հայրիկ ջան, պետք չի տարիքի հետ կապված անհանգստանալ, որովհետև ինչպես ասում են, կյանքը սկսում է 40-ից հետո։ Ի՞նչ 40։ Հարսիկս 28 տարեկան են Տամինը։ Խոսքը երթում է մեր բոլորի կողմից սիրված, մեր ընդերուհի, բշկուհի, լիխայի մասին։ Լիկայ չէ, հա, լիկայ մար։ Մերսի, շատ շնորհակալ ենք ցավը տանը, մերսի, որ կանգնեցիք մեր թասիբին ու մենք մեր հաճախորդների մոտ ամոթով չմնացինք։ Ոնց որ ասում են, բալշոյը թասիբը աղբեր է։ Մերսի, ադրը ցավը տանը։ Արդես։ Բալձես։ Լսել եմ ձեր խոհանոցը շատ համեղա, կարող եք մի քանի բան պատվիրել։ Այո, իհարկե։ Դե ուրեմն ինձ շանսուկի, կատվի չալաղաջ մեկի ագրովի կծու թևիկն է։ Այդ ցավը տանեմ, կարողա գիտես Հուսեին Կորեա ես եկել, մեր մենյուում այդպես ուտելիքներ չկան։ Մենյուում չկա, բայց պայստի սառնարանում կա։ Ես Սանի Պիտկայանի տեսու չեմ։ Մենք հավաստի տվյալներ ունենք, որ ձեր պայստի սառնարանում կենթանիների աճուններ են հանգչում։ Այդ ինֆորմացիան որտեղից ես այդ ինֆորմացիան։ Որտեղից։ Ձեր նախկին խոհարարից։ Հակոբ, ներս արի, Հակոբ։ Հա, Ռուբեն, մտածում էի դիտ 6 ամսվա աշխատավարձը չտալ էի ժանել նստելու, բլե։ Պարոն տեսուչ, եկեք ես ձեզ ուղեկցեմ, ինքս այդ բոլոր մսերը ցույց կտամ։
Yeah. Լիկա ջան, ես վերջը որոշեցիր Արսենի առաջարկը ընդունում ես, հա? Հա, մուշեղ, մտածում եմ, որ արժե Արսենին եւս մի շանս տալ։ Այ շատ ճիշտ ես անում, Լիկա ջան։ Օրինակ նոր ես ավտոն լվանում էի ու զուգահեռ մտածում էի, որ լավ կանեք ձեր հարաբերությունները մի հատ տակով, վրով, սալոնով, ասես, մատորով լվանակ, որովհետեւ հնուց եկած այդ կեղտն ու զիբիլները խանգարում են ձեր նորմալ լիարժեք երջանկությանը։ Ճիշտ ես, մուշեղ։ Ես մտածում եմ, որ Արսենին արժի եւս մի շանս տալ, որովհետեւ հանուն նրա ես հրաժարվել եմ իմ ամենամտերիմներից։ Անընդհատ վիճել եմ ծնողներիս հետ։ Հրաժարվել եմ բարեկեցիկ կյանքից։ Աներեսաբար նոր ամուսնացած ընկերուս տանն եմ ապրում ու բեռ եմ դարձել իր համար։ Ժամանակն է եկել այս ամեն ինչի վերջը տալու։ Ուղղակի վախենում եմ, որ այս անգամ էլ ոչ մի բան չստացվի, մուշե։ Լիկա, հանգստացի, Լիկա ջան, ամեն ինչ լավ կլինի։ Դու Արսենը կմիանաք իրար, կգնաք ու հանգիստ կապրենք։ Կապրեք։ Եա, Լիկա, հանգստացի, հանգստացի։ Լավ կլինի, ամեն ինչ լավ կլինի, լավ լավ։ Մենակ իդոնց տեսնիս, մեզ էլ իրար աչքերով ու դու մարդու ախորժակը բացվում է։ Մի խոսքով մուշեղս ու Լիկան, իշխոր ռակու պիվա եղին, ըստեղ զված են իրար համար։ Ինչքան ձեզ է, մնատ ուզում հասկանամ, հիմա մուշեղը Լիկային սիրահետում, հա՞։ Ինչ երը։ Սիրահետում։ Չեմ մարում, ինչ ես սմ, ես անգլերենից տկան է լավ չեմ։ Այս պաստ էին է, որ գործը հասել է նվերներին, ես որ հաշկովս եմ տեսել։ Ելավ ես գնացի, ես տա մուշեղիս հաշտիկի մասնագիցների ծուցակը կազմեմ, նայմ էլ ինչ մեծության պալատկա է պետք վերցնել։ Մի ժայլոց ձեր ընտանիքը սիրով հրավիրված է այդ տոնախմբության։ Տեսակ տիկ իմ տամարա ինչ է կատարվում, իմ ու ձեր մեջքի հետևում բրազիլական սերիալ է սկսվել, որի գլխավոր դերում մուշեղն ու Լիկան են։ Արսեն, դու իրականում հավատում ես Իշխան ձյաձյայի ասացներին, դա Իշխան ձյաձյայի հորինած հեքիաթներն են, Իշխանի հեքիաթները վերնագրով։ Հանդարտվի մի հատ, հա՞։ Մուշեղը նման բանի ընդունակ չի։ Ի դեպ այն նվերի մասին, որ խոսում էր, այդ նվերը ես եմ Լիկային նվիրել, դրա մասին քեզ քիչ առաջ պատմեցի։ Ի դեպ ժամը քանիսն է, ժամը 8-ն է լինում, արագացրու, Լիկան նման քեզ սպասում է։ Հա, տեսնեմ եկել է թե չէ։ Ցայտաղբյուրի մոտ նայ։ Ուղի ես քեզ սպանելու եմ։ Ինչ եղավ։ Տեսնեմ։ Հանգստացի, Լիկա ջան, Արսենը շատ բարի տղա է, ինքը ունակ չի, իսկի ճանճին նեղացնի։ Տարակ այդպես սատկացնելու է։ Արսենի պես բարի մարդ մատներիդ վրա կարաս հաշվես։ Մատներդ հատիկ-հատիկ ջարդելու է։ Ու ամենակարևորը, Արսենի հետ մինչև կյանքիդ վերջին օրը երջանիկ կլինես։ Ես քո կյանքի վերջին օրն եմ, մուշեղ։ Շնորհակալ եմ, մուշեղ, դու ինձ ահագին թեր տվեցիր։ Հիմա ավելի քան վստահ եմ, որ ճիշտ որոշում եմ կայացրել։ Всё։ Հիմա նա ինչ են կանում, աչքերը ծրփում ես, որովհետև էս առույցը գալու է։ Դիմավորում ես իրան, ես էլ գնամ վագրկիս մոտ։ Ես հրա դուրս գաց։ Տամարա։ Տամարա։ Ես ինչ վիճակը, ես կարող է ռեմոնտ եք սկսե։ Ասե քեզ ենք սկսել ու ռեմոնտ անել։ Ձերքերդ վեր։ Ինգի առա։ Ասա, հանգստացի։ Արագացրու։ Ասում է։ Գնա, գնա ասացի։ Գնա ասում։ Ոտը բեր։ Ավելի ծավը տանեմ, խնդրում եմ էլի մի գրի այդ ակտը էլի։ Այդ ակտը որ գրեցիր մնալու էին վզի, վզինը որն է մնալու այստեղ։ Այո, ստի ծավը տալեմ, խնդրում եմ էլի մի գրի երեք երեքը սոված կմնան էլի մի գրի։ Երեք երեքը, հա, լավ։ Չուտիկ, բայց մենք երեքը չունենք, մենք դա պետք է ամուսնանանք։ Դու չունես երեքը, Չուտիկ։ Դա մի գրի էլի ծավը տալեմ։ Ձ
Ձերակտը կազմում է 12 միլիոն դրամ, մենք պլոմբում ենք սրճարանը և չենք բացի, մինչև որ ամբողջությամբ չվճարենք, խնդրեմ։ 12 միլիոն դրամ? Ճանկատրում եմ էլի տիկին տամարեն էտ պասին չոսս միջև տերամ էտ պողը որտեղից եմ էլի գտնում, խնդրում է։ Մի անհանգստացի Ռուբեն ջան, չեմ ասին։ Հերցի շատ ծավը տարը։ Տիկին տամարա, բարև ձեզ, էտ բնակարանն եք վերանորոգում։ Լավ, տիկին տամարա, վատ լուր ունեմ, սրճարանը 12 միլիոն դրամով տուգանել են, պլոմբել են ու փակել են։ Հայ, տատավ ճան, ինչ ասես տիկին տամարը։ Բոլորիս համար լավ լուր ունեմ, Ռուբեն։ Հա, սրճարանը վաճառվում է։ Ո՞նց վաճառվում։ Բարև ձեզ։ Ավրիշ։ Ես քաղաքապետարանի ողոքների բաժնից եմ, ձեր հարևաններից ողոք ենք ստացել, որ առավոտյան ուժեղ փռշտացել եք։ Հետով։ Հետո ես ստիպված եմ ձեզ տուգանել 10,000 դրամի չափով։ Պաստորեն ճիշտ ես, մոր, երևանցիք փռշտալու մար տուգանեմ։ Այո, ճիշտ է։ Քեզի պան, լավ է, հասարակական վայրերում ծախելու մար չեք տուգանեմ։ Տուգանում ենք։ Շատ լավ էլ, բան չեմ սմ, թե չեք պարզվի, որ հարստալում արել եք տուգանել։ Վար։ Վեր չեք, բան չեք տալեմ։ Այ, հարկե։ Հովսեպյան կիմա։ Այդ թամարա ենց աշի, մուշեղիս ու լիկայի թեմայի ծերված, իպր իրանց պադասխան հարվազն է։ Բաղթս բերամ, 10,000 դրամ էկանոմի այրի։ Պատկերաստում ես տաթե Մարսենից դրելան ռիվ խածիկոյի տեղը, ուղեղ երեք շամ պուլպուլակի մոտ սպասել եմ ու չի եկել։ Լիկա, բայց կաղ անչ-որ դեպք ա պատահել։ Լավ էլի տաթե, որ դեպք պատահած լիներ, կզանգեր կզգուշացներ, տաթե Մարսենից ձեռը առնում, ու այս անգամ ես իրան էլ չեմ ներելու, չեմ ներելու։ Չէ դուք լրիվ գժվել եք, ոս կարանք ես ու լիկան իրար հետ կապ ունենանք, այդ պապայի հիվան երևականության արդյուկ տա։ Որոնել լսի մենք ենք տեսել, թե ոնց եք իրար հետ պատատված։ Բացի պատատվելը, մուշեղ տղա, ես լավ տեսա, թե նվերը ոնց վերցեց իր ոգևորված տարար, ուրեմն քո անունից է իր տարել, որ նվիրես։ Հիմա սկսում է երեկոյի ամենացավոտ պահը, մուշեղ տղա, դու քաշվեցիր, ոչ թե դու քաշվեցիր, եղունգներդ քաշվեցին։ Արսեն, որպիսի հարևանները չլսեն, մի հատ տուշ։ Ոնց ասեք տիկին Տամարա։ Գերեզման գնալու ես, հիմնական գերեզման ես, գերեզման գնալու ես, հիմնական գերեզման ու մնալու ես, ոնց որանա